İşkan Zakirian. Բանկեր օփյան, հիմա ես նայում եմ ձեր բյուջեն, ձեզ հատկացված բյուջեն, մոտրապես տեսնում եմ, որ մեծ մասը ֆինանսավորման ուղվում են դեպի տոկոսադրույքների սուբսիդավորումները, որը շատ կարծում եմ դրական բան է եւ լավ բան է, հատկապես փոքր եւ միջին բիզնեսի համար, բայց այդտեղ մենք ունենք արդյունավետության հետ կապված լուրջ ռիսկայնության խնդիր։ Իհարկե հիմա չեմ կարծում դրա քննարկման ժամանակն է, բայց դուք ունեք գնահատական, թե ձեր կողմից եւ բյուջեի կողմից հատկացված, բյուջեով հատկացված ձեր կողմից վերահսկվող այդ ծրագրերը, ծրագրերի արդյունավետությունը ինչ չափի է, ինչ աստիճանի է եւ արդյոք այդտեղ ռիսկային բաներ կան թե չէ։ Այսինքն մի քիչ ավելի բաց եմ, երբ որ մենք փոքր կամ միջին բիզնեսին որոշակի ծրագրերի, որոշակի խնդիրների համար հատկացնում ենք բյուջե, բայց հետո պարզվում է, որ փող օգտագործվել այլ նպատակով, ոչ այդ ծրագրի հետ կապված, ունենք գնահատական, թե արդյոք ճիշտ նպատակային կամ թիրախային ենք ծախսում այս գումարները։ Սա առաջին հարցը։ Երկրորդ հարցը վերաբերվում է զբոսաշրջության ծրագրին։ Դուք 11-90 ծրագրով, տեսեք, այս տարի ունեք 7-6 միլիարդ դրամ գումար, մյուս տարի մոտրապես 22 թվականին 6 միլիարդ եք դրել։ Հիմա ես ուղիղ հարց եմ տալիս, այս տարի 7-6 միլիարդի կատարողականը ինչքան է եղել, եւ մյուս տարվա ծրագիրը, այդ պարոն Խաչատրյան, նաեւ անցյալ անգամ մենք զրուցում էինք, որ տրամաբանությունը կարծում եմ բյուջեի պիտի փոխվի, տեսեք, մենք կազման տրամաբանությունը, նայեք, հիմա մենք գրում ենք զբոսաշրջության զարգացման ծրագիր մոտ 6 միլիարդ, չէ՞, տակ երկու միջոցառում կաման համարաբան չենք հասկանում, թե կոնկրետ ինչ ծրագրի վրա ենք մենք այդ 6 միլիարդը ծախսում։ Խնդրեմ նայեք, տեսեք, մինչև 4-ը միջոցառում ունենք գրած եւ ընդհանուր բաներ են, օրինակ աջակցություն զբոսաշրջության զարգացմանը, ի՞նչ է սա նշանակում, ում ենք աջակցում, ինչին ենք աջակցում, ինչ ծրագիր ենք սրատակ դնում, ինչ ենք անում, ընդհանրապես երբ որ ասում ենք, որ ծրագրերը պետք է լինեն շատ հստակ, շատ տեսանելի, շատ հասցեական, որպեսզի մենք կարողանանք վերջում տալ նաև արդյունավետության գնահատականը, անկերոպեն։ Հիմա այս հարցը ունենք եւ պետք է խնդրեմ դուք պատասխանեք, թե այս տարվա 7-6 միլիարդի հստակ կատարողականը ինչքան է եւ 22 թվականին մյուս տարի դուք 6 միլիարդ գումար եք դնում, մոտրապես եթե հիմա կարող եք պատասխանել, ասեք ինչ ուղղությունների կամ ինչ ծրագրերի վրա ենք այս 6 միլիարդը ծախսելու, շնորհակալություն։ Ընդհանրապես բանկ Երևան, այս բանսական դուք այդ արդյունքային ցուցանիշներն էլ եք նայել, այդ օրինակ գրված է ընտրված զբոսաշրջային վայրերի բարելավված մուտքային ճանապարհները քանի կիլոմետր պետքա լինեն, այդ ցանկնել եք ու գտնում եք, որ այսքան էլ բավարար չի։ Նախ ՓՄԶ-ների վարկերի սուբսիդավորմանը մենք հենց հիմա փոփոխություն ենք նախատեսում, տեսեք, այս վարկերի սուբսիդավորման ծրագիրը գալիս է դեռևս կորոնավիրուսի ժամանակահատվածից եւ մենք պարբերաբար ճշգրտել ենք, փոփոխել ենք այդ ծրագրի պարամետրերը, որպեսզի այդ պահի դրությամբ ընկերությունների համար ամենակարևոր կարիքները թիրախավորենք եւ հիմա ըստ էության այդ ծրագիրը աշխատում է վատ վիճակող գտնվող ընկերությունների ֆինանսական վիճակը լավացնելու ուղղությամբ, բայց հենց հիմա եւս մի փոփոխություն ենք նախաձեռնում, որը արդեն պետքա ապահովի մեր կառավարության 21-26 թվականների ամենակարևոր մեսիջներից մեկի՝ արտադրողականության բարձրացման երեք հիմնական գործոններից մեկի կատարմանը, դա սարքավորումների մոդեռնիզացիայի միջոցով արտադրողականության բարձրացնելն է, եւ այստեղ մեր ծրագիրը, առաջին միջոցառման ծրագիրը ձևափոխվում է, որպեսզի կարողանանք սուբսիդավորել ընկերությունների կողմից նոր սարքավորումների ձեռքբերումը եւ այնպես անել, որ այդ սարքավորումների ձեռքբերումը լինի շատ գրավիչ,
դա նախատեսել ենք, առաջարկում ենք, որ որպեսի սուբսիդավորումը իջեցնենք այնքան, որ էֆեկտիվ տոկոսադրույքը սարքավորումներ գնողների վրա իջնի մինչև 2%, և իհարկե պետք է հետևենք դրա բանին։ Ուզում եմ ասել, որ նախկինում եղած ծրագիրը իրականում օգնել է մոտավորապես 1200 ընկերության, և տնտեսությունը լցրել մոտավորապես 160 միլիարդ դրամի կարգի գումար, որը շատ մեծ լիկվիդայնություն է ապահովել կորոնավիրուսի այդ ծանր ժամանակաշրջանում։ Հիմա զբոսաշրջության վերաբերյալ, պարոն Զաքարյան, 7-6 միլիարդը իրական տարվա սկզբին բյուջեավորված, մի քիչ լավատեսական ա եղել, որտեղ այն ծրագրերը, որոնք եղել են pipeline-ում, դա ըստ էության զբոսաշրջային ենթակառուցվածքների վերականգնման ծրագիր է եղել, այնքան չեն եղել, որպեսզի հնարավորություն լիներ դա իրագործել ամբողջությամբ, և ընդհանուր առմամբ երկու վերաբաշխում արդեն տեղի է ունեցել այդ ծրագրից, և այս պահին բյուջեով հաստատված գումարը, այս պահին մեր ունեցած բյուջետային միջոցները տարվա համար 4.1 միլիարդ է, և մենք դա ամբողջությամբ կիրացնենք։ Բացի դրանից, մենք մի քիչ փոխել ենք մենեջմենթի կառուցվածքը այդ զբոսաշրջային ենթակառուցվածքների վերականգնման ծրագրի իրականացման կառուցվածքը, և հիմա ծրագրերը շատ ավելի արագ են անցնում այդ ուսումնասիրման և հաստատման փուլով, և ճիշտ մենք կարծում ենք, որ այս 5-6 միլիարդը նույնիսկ տենց քիչ է այն ծրագրերի համար, որը մենք նախատեսում ենք անել, սա Համաշխարհային բանկի հետ արվող ծրագիր է, իդեպ։ Առաջի հարցի հետ կապված, պարոն Քեփը, ես ինչ որ դուք ասում եք, դա ձեր ընդհանուր ռազմավարությունն է նախարարության, ես դրա մասին չէի հարցնում, ես ասում եմ դուք ունեք արդյոք տվյալներ այն սուբսիդավորված տոկոսադրույքները, որ մենք սուբսիդավորում ենք, տալիս ենք միջին բիզնեսին, փոքր ձեռնարկատիրական ձեռնարկություններին կամ անհատներին, չգիտեմ, արդյոք արդյունավետությունը ինչ աստիճանի է, ունենք ստեղ ռիսկեր, թե ոչ, արդյոք ձեր տված գումարը ճիշտ թիրախային նպատակային ծախսվում է, թե ոչ, սրա մասին եմ ես հարցնում, ինչ որ դուք ասում եք, դա ռազմավարությունն է, ընդհանուր բաներ են, ես ավելի կոնկրետ եմ հարցը դնում, ինչ վերաբերում է երկրորդ խնդրին կապված զբոսաշրջության ծրագրի հետ, իհարկե սա մեր պետության, մեր երկրի համար շատ կարևոր ինքը ուղղություն է, ես ուղղակի կոնկրետ խնդիրը այսպես եմ, հարցը այսպես եմ դնում, այս տարվա 7-6 միլիարդը տոկոսային առումով ինչքանն ենք ծախսել, կոնկրետ, կարող ենք ասել, ինչքանն ենք ծախսել, շատ լավ, եթե 4-1 ենք ծախսել, շատ լավ, և ես դնում եմ նաև հարցը հետևյալ կերպ, 22 թվականին 6 միլիարդը մենք կոնկրետ ինչ ծրագրերի տակ ենք փորձում ծախսել, սա էր իմ հարցադրումը։ Պարոն Խաչատրյան, ավելացնելու բան ունեիք, եթե կարելի է։ Ծրագրային անելիքները ավելի հստակ ձևակերպելուն, ուզում եմ նշել, որ անկախ 2022 թվականի բյուջեի նախագծի ձևաչափից, պարոն Զաքարյան, մենք արդեն նաև մեր խորհրդակցության ընթացքում ձեր տեսակետները հաշվի առնելով նախատեսում ենք գալիք տարվա ընթացքում այդ ուղղությամբ ձևաչափային, բայց դա միայն ձևաչափային չի, բովանդակային մեր անելիքները ավելի հստակեցնել։ Այսինքն շատ ճիշտ եք ասում, որ եթե մենք առաջարկում ենք որոշակի ծավալով ֆինանսավորում առանձնօրինական ասնելու, թե դրանք որ ուղղություններին պետք է ծառայեն, ապա մեզ համար հետագայում շատ դժվար է լինում քննարկել, թե հատկապես որ հարցերում է, որ մենք, ինչպես պարոն Քերոբյան նշեց, առանձին դեպքերում ավելի լավատես ենք եղել և նախատեսել ենք ֆինանսավորում, ոչ այնքան լավ նկատելով, թե ինչ խնդիրներ կարող են առաջանալ դրանց իրականացման ընթացքում։ Եվ եկեք մենք այս իրավիճակը ընդունենք, ինչպես պարոն Քերոբյանը նշեց, այսինքն նաև այս տարվա 2021-ի ընթացքում ենք որոշակի ճշգրտումներ կատարել, բայց արձանագրենք, որ ձեր դիտարկումը և
տեսակետը շատ տեղին է եւ մենք մեր առաջիկա քննարկումների ձևաչափը պետք է բարեփոխենք, բարելավենք, լավարկենք այնպես, որ դրանք բովանդակային առումով ավելի հետագծելի լինեն եւ ավելի հաշվետու լինենք, թե ինչ ենք կարողացել անել կամ ինչ դժվարություններ ենք ունեցել։ Երկրորդ հարցի կապակցությամբ եմ ուզում մի փոքր պարզաբան ներկայացնել։ Նույն շատ ճիշտ նշում եք, որ մենք դեռևս ունենք ծրագրեր եւ մենք պարոն Քիրոփյանի Էկոնոմիկայի նախարարության հետ շատ մանրամաս ենք քննարկում ենք այդ հարցը, որտեղ մենք չենք կարողանում դեռևս լավ ազդել արդյունքների վրա։ Նույն վարկեի տոկոսների սուբսիդավորման մասին դուք նշեցիք, ինչպիսին է մեր այսօրվա մեխանիզմը, առետրային բանկն է, որ պատասխանատու է հատկացված վարկի նպատակային նշանակությունը պարզելու եւ որոշում կայացնելու համար։ Էկոնոմիկայի նախարարությունը իհարկե առնչվում է գործընթացին, բայց ոչ ամեն վարկի հետևից գնալով, այլ ընդհանուր առմամբ բանկի եզրակացության վրա հիմնվելով։ Եվ այդտեղ գուցե շահերի կոնֆլիկտ կա, եւ մենք Էկոնոմիկայի նախարարության հետ քննարկել ենք, որ պետք է գոնե մեր առաջիկա, ինչպես պարոն Քիրոփյանը նշեց, փոփոխություններում բարձրացնենք նախարարության դերը, մի կողմից կամ կառավարության դերը, մի կողմից տրամաբանական է, որ մենք ամեն ինչի մեջ չմտնենք, որովհետեւ իրենք տասնյակ հազարավոր վարկեր են, մենք չենք կարող, կառավարությունը գնա ամեն տեղ եւ փորձի հատկացման մինչեւ վերջին կետը գնալ, տեսնել այդպես է թե չէ։ Բայց մյուս կողմից պետք է խելամիտ կարգավորումների ինչ-որ հակակշիռներ գործեն, որ մենք էլ առետրային բանկերի հետ փոխհարաբերություններում վստահ լինենք, որ այն նպատակները, ինչին որ մենք ձգտում ենք եւ ինչի ուղղությամբ գումարներ ենք ծախսում, լինեն ավելի հասցեական եւ ավելի առարկայական։ Հետեւաբար ձեր երկրորդ տեսակետը նույնպես մեր քննարկումների օրակարգում է, եւ մենք կարծում ենք, ինչպես պարոն Քիրոփյանը նշեց, այս կարգավորումների փաթեթում այդ հարցը նույնպես կանդրադառնանք։ Շնորհակալ եմ։